Զինկոմը ինձ ինչի՞ է կանչում։ Ապրես զորակոչի, զորակոչիկին հատ-հատ կանչում է մոտը։ Բայց զինկոմից Վանին պադակոլնիկ կա։ Մայոր ապեր։ Զորակոչիկին ներս կանչ։ Ապեր գնա կանչում է։ Գնացի ապեր, հաջող։ Այ նստի տղա ջան։ Դպրոցում ռազմագիտություն անցել ես։ Աբա ոնց, պարոն մայոր։ Շատ լավ է։ Ինչպես գիտես, այս պատոկով ուղարկում ենք սահմանամերձ գոտի, դրա համար ես քեզ մի քանի հատ հարց պիտի տամ, որպեսզի ճշտեմ քո պատրաստվածությունը։ Պատկերացնում ենք սիտուացիա համար 1։ Խլամատում բենակով նստած ես, աջից մի հատ թշնամի ա գալի, ձախից մի հատ դուշման ա գալի։ Քո գործողությունները լսում եմ։ Մոտս ավտոմատ կա։ Անպայման։ Դե ուրեմն այդ ավտոմատը վեկալում եմ, աջից ես թշնամուն եմ խփում, Շատ լավ է։ ձախից էլ են դուշնամուն։ Շատ լավ է, ապրես, սիտուացիա համար 2, մի քիչ ավելի դժվար։ Մենակ նստած ես խլամատում, աջից երկու հատ թշնամի ա գալի, ձախից երկու հատ դուշման ա գալի։ Դիմացից մի հատ տանկ ա գալի, քո գործողությունները լսում եմ։ Դե այդ ավտոմատով ես աջ երկու թշնամուն եմ խփում, ձախին երկու դուշնամուն, Շատ լավ, գրանատ ունեմ, հետևում դրած է։ Այդ հետևի գրանատն է վեկալում, ես տանկն եմ տրակցնում։ Ապրես, լավ էլ կռվում ես։ Ադե ինձ պատել էլի քուչում ա դպրոցում ա։ Սիտուացիա համար 3, աջից 10 հատ թշնամի ա գալի, ձախից 10 հատ դուշման ա գալի, դիմացից 10 հատ տանկ ա գալի, վերևից էլ ուղղաթիռները անընդհատ ռմբակոծում են։ Քո գործողությունները լսում եմ։ Պարոն մայոր, մի հատ հարց տամ էլի։ Լսում եմ։ Այս սահմանում ես մենակ եմ ծառայելու։